Սիրելի կիսուրներ, օրհնեք երիտասարդներին ու բաց թողեք։ Օրհնիր մի հատ հարսիդ գրկին, մի հատ տղայիդ գրկին ու բաց թող։ Թող գնան, թող կառուցեն իրանցը։ Կա գրկելու ժամանակ եւ կա գրկից բաց թողելու։ Ընդունիր այն ժամանակը, երբ որ քո կյանքում գալիս է գրկից բաց թողելու ժամանակը։ Օրհնի ու բաց թող։ Սիրելի զոնքաչներ, ավելորդ հարցեր մի տվեք, պարտադիր չի դուք ամեն ինչից տեղյակ լինել։ Իրանք այսօր կվիճեն, վաղը գրկախառնվելու են։ Իսկ դու անընդհատ հարցը դնելու ես քննարկման, հիշացնելու ես, բարդացնելու ես, խորացնելու ես, աղջիկ ջան, ես ինչ շուտ մոռացար։ Թողեք, թող իրանք իրար վերքեր բուժեն։ Կարող ես օգնել, օգնիր, բայց մենք ամեն մեկս մեր չափը, մեր սահմանը պիտի իմանանք, ինչ կարգավիճակում էլ որ կլինենք։ Ես պիտի իմ տեղը իմանամ որպես կին, ես պիտի իմ տեղը իմանամ որպես մայր, պիտի իմանամ իմ սահմանը, իմ չափը, որ խաղաղության մեջ լինենք։ Որովհետև գիտեք ինչ, դռնից դուրս բավական է այն ամենը, ինչը մեզ հանում է խաղաղությունից, բայց տունը, գոնե տունը մենք պիտի ուժեղանանք մեր մեկս մյուսի տված խաղաղությամբ։